Albert Einstein-ն ասել է. Կրթվածությունն այն է, ինչ մնում է, երբ մոռանում են այն, ինչ սովորել են. Եկեք այնպես սովորենք, որ մեր մնայուն գիտելիքն ավելի շատ լինի։ Եվ որքան էլ կարդանք ու լսենք, միևնույն է, եթե խորությամբ արմատապես չսովորենք, ճիշտ կիրառել չենք կարողանա։ Նույնը վերաբերում է նաև բառերին։ Եթե չիմանանք բառի կազմությունը, ապա գործածելիս կարող ենք սխալվել։ Բառերի տեսակները շատ են. Բարձ կամ բարդ, ածանցավոր կամ ոչ ածանցավոր, բառեր, որոնք վերջավորություն ունեն, եւ վերջապես բառեր, որ միայն արմատից են կազմված։ Ամեն բառ ունի իր արմատը, օրինակ՝ մայրիկ, մայրենի, մայրական բառերի արմատը մայրն է։ Արմատը բառի այն մասն է, որը ենթակա չէ փոփոխության եւ այն առանձին վերծրած մի նշանակություն կամ մի միտք ունի։ Օրինակ, երգիչ եւ երգել բառերի արմատը երգն է, եւ երգ ասելիս բոլորս հասկանում ենք, ինչի մասին է խոսքը։ Գիտեք, բառի արմատների քանակով էլ որոշում ենք բառի պարզ կամ բարդ լինելը։ Այսպես, եթե մեկ արմատ ունեցող բառ է, ուրեմն պարզ է, օրինակ՝ հայր, մայր, տուն, բույն, ձուկ, մուկ։ Իսկ եթե երկու եւ ավելի արմատից է կազմված, ուրեմն բարդ բառ է, օրինակ՝ գրադարան, գրադարակ, այգեպան, տնամերձ, աշխատավարձ, բարեկենդան եւ այլն։ Եկեք տարբերենք բարդ եւ ածանցավոր բառերը։ Ահա մի քանի բառ, որոնք կոչվում են ածանցավոր, քանի որ իրենց կազմում ունեն ածանց. դասագիրք, աշխատանք, զբոսանք, գիրք, վարք, գրականություն։ Ածանցները արմատներին կամ բառերին լրացուցիչ իմաստ տվող կամ նոր բառ կազմող մասնիկներ են։ Օրինակ, գիրք բառում «ք» դառն ածանց է, որը միանալով գիր արմատին դարձել է գիրք։ Այժմ նշեմ նմանատիպ բառեր. գերարակ, մայրական, տատիկ, տաքուկ, տգետ, անհարկի, տմարտի։ Հաճախ մարդիկ շփոթում են օժանդակ բայերն ու վերջավորությունները եւ գրում սխալ։ Ես նկատել եմ, որ նա «էլը» ոմանք գրում են միասին, բայց պետք է իմանալ, որ եթե ցանկանում եք «նա էլը» գործածել նա նույնպես իմաստով, պետք է գրել առանձին։ Իսկ եթե գրում են միասին եւ «ետարով», ապա կարող ենք ավելացնել «ետարը» եւ կստանանք նաեւ բառը, որը նշանակում է դիտել։ Ի դեպ, այս բառերում «էլը» վերջավորություն է։ Օրինակ՝ «նայեմ», «երգեմ», «պարեն» բառերը որոշ մարդիկ միասին գրելու փոխարեն գրում են առանձին. «նայեմ», «երգեմ», «պարեն»։ Այ-այ-այ։ Իսկ իջել եմ, մեկնել եմ, գրում եմ բառերն են, որոնք ունեն «-ը» օժանդակ բայը, ոմանք գրում են միասին, բայց այդպես գրելը սխալ է։ Օժանդակ բայերը գրվում են առանձին եւ չունեն նյութական իմաստ։ Եկեք մենք ընդմիշտ հիշենք, որ «երգեմ», «պարեմ», «բերեն», «նայեն», «նայես» եւ նմանատիպ այլ բառերում «-ը», «-ս»-ը», «-ն»-ը» վերջավորություններ են, այլ ոչ թե օժանդակ բայեր։ Հետևաբար, սրանք պետք է գրել միասին։ Վերջնականապես հիշենք, որ օժանդակ բայերը գրվում են առանձին, վերջավորությունները եւ ածանցները գրվում են բառին կպած։ Արմատը բառի հիմքն է։ Պարզ բառերն ունեն մեկ արմատ, իսկ բարդ բառերը երկու կամ ավել արմատներ։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա անակնկալ, այսօրվանից մենք միասին նաև խաղ ենք խաղալու։ Մենք հրավիրել ենք գիտունիկների, ովքեր կանցկացնեն խաղը եւ ձեր օրը կդարձնեն ավելի հետաքրքիր։ Դե ինձ, սիրելի գիտունիկներ, համեցեք, բոլորս ձեզ ենք սպասում։ Ողջույն, սիրելի ընկերներ։ Մենք գիտենք, որ շատ եք սիրում խաղեր խաղալ։ Այդ պատճառով մեր կախարդական խաղադարանով եկել ենք ձեզ հյուր։ Եթե համաձայն եք, ապա այնպիսի մի խաղ կխաղանք, որի միջոցով կստուգենք հայոց լեզվի ձեր գիտելիքները։ Իսկ խաղի կախարդանքը այն է, որ վերջում բացվելու է մի հետաքրքիր նկար։
Դե ինչ, հետաքրքրեց? Այո! Ուրեմն սկսեցինք, խաղը հետևյալն է, գաղտնագրված նկարի յուրաքանչյուր հատվածի տակ թաքնված է մեկ հարց. Բոլոր հարցերին ճիշտ պատասխանելու դեպքում պատկերն ամբողջովին կբացվի և մենք կտեսնենք, թե ով է պատկերված նկարում։ Հարց առաջին. Քանի ղյով է գրվում ուղարկել բառը։ Երկու թե մեկ։ Մեկ։ Այո, կեցեք, ուղարկել բառը գրվում է մեկ ղյով, քանի որ այս բառի արմատը ուղին է։ Հարց երկրորդ. Ինչպես է գրվում զեղչել բառը։ Զեղչել։ Այո, դուք ճիշտ եք, զեղչել բառը գրվում է չ տառով։ Հարց երրորդ. Բառի որ գրությունն է ճիշտ, ամսական թե ամսեկան։ Ամսական։ Այո, այո, գրվում է ամսական, քանի որ հայերենում ունենք ական վերջածանցը։ Շատ ապրեք, շարունակում եք մեզ հիացնել։ Հարց չորրորդ. Ինչ է տեղի ունենում ույ երկնջունի հետ, եթե զգույշ արմատին ավելացնում ենք ավոր վերջածանցը, ինչպես կգրվի տվյալ բառը։ Զգույշ ավոր։ Այո, հրաշալի է սիրելիներս, այս դեպքում ույ երկնջունը դառնում է ու և զգուշավոր բառը գրվում է առանց ե տառի։ Հարց հինգերորդ. Ինչպես է գրվում Մարիամ բառը։ Մարիամ։ Այո, կեցեք, գրվում է Մարիամ։ Հարց վեցերորդ. Ընտրեք նախադասության ճիշտ տարբերակը։ Սուրճը համեղ է թվում, երբ մատուցում են սուրճի կավե բաժակով։ Սուրճը համեղ է թվում, երբ մատուցում են կավե սուրճի բաժակով։ Դե սիրելիներս, ասեք, սուրճի կավե բաժակով, թե կավե սուրճի բաժակով։ Սուրճի կավե բաժակով։ Այո, ճիշտ եք, սուրճը համեղ է թվում, երբ մատուցում են սուրճի կավե բաժակով։ Հարց յոթերորդ. Ինչ բառ կստացվի, եթե աչք բառի համանշին գումարենք արկ արմատը։ Լավ, լավ սիրելիներս, հիմա ձեզ կօգնեմ։ Ստացվում է ակնարկ բառը։ Հավանաբար մոռացել եք, որ ակն նշանակում է աչք։ Նույն արմատն ունեն նաև։ Ակնթարթ, ակնկալել, անակնկալ բառերը։ Հարց 8-րդ. Ինչպես է գրվում ամենաարդար բառը։ Միասին թե անջատ։ Միասին։ Շատ ապրեք, ամենանախածանցը միշտ գրվում է բառինքից։ Հարց 9-րդ. Ինչպես կգրեիք, որ ճիշտ ստացվեր։ Հարցը վերաբերում է հայոց լեզվի ուղագրությանը։ Թե հարցը վերաբերվում է հայոց լեզվի ուղագրությանը։ Այս անգամ էլ կօգնենք, բայց խոստացեք, որ չեք մոռանա։ Խոստանում ենք։ Ճիշտ տարբերակն այս նախադասությունն է։ Հարցը վերաբերում է հայոց լեզվի ուղագրությանը։ Վերաբերել նշանակում է կապ, առնչություն ունենալ, որևէ մեկի կամ ինչ-որ բանի մասին լինել։ Իսկ վերաբերվել նշանակում է վերաբերմունք ունենալ։ Եվ վերջին հարցը։ Նշվածներից ո՞ր տարբերակն է ճիշտ։ Առաջին՝ ծնունդդ շնորհավոր, երկրորդ՝ ծնունդդ շնորհավոր։ Առաջին։ Այո, իմ խելացիներ, ճիշտ տարբերակն է ծնունդդ շնորհավոր, հայերենում տհոտ գոյություն չունի։ Ահա, սիրելի երեխաներ, ձեր խելացի պատասխանների շնորհիվ կախարդանքն իրականացավ։ Կարող եք ասել, թե ով է պատկերված նկարում։ Մեսրո Պաշտոցը։ Այ ապրեք, դուք մեկ անգամ ևս ապացուցեցիք, որ շատ խելացի եք։ Մեսրո Պաշտոցը 405 թվականին ստեղծել է հայոց տառերը, որոնց շնորհիվ մենք պահել ենք մեր ինքնությունը և հայ ենք մնացել։ Կեցեք, սիրելի ընկերներ, հուսով եմ խաղը ձեզ դուր եկավ։ Այո։
Այսպիսի հրաշալի անակնկալ ձեզ պարգևեցինք։ Դե խաղալ ով չի սիրում։ Հետաքրքիր խաղի համար շնորհակալություն մեր գիտունիկներին։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր ոչ միայն ստացանք նոր գիտելիքներ, այլ նաև կրկնեցինք նախորդ հաղորդումներում սովորած մի քանի բառ։ Գիտելիքը լույս է տալիս մեր մտքին և հարթում մեր ճանապարհը բոլոր ուղիներում։ Մի զլացեք սովորել և կրկնել ձեր սովորածը, դա է ձեր հաջող ապագայի դրան բանալին։ Կհանդիպենք հաջորդ եթերի ժամանակ։ Եղեք խելացի ու երջանիկ, կհանդիպենք։